Ես չգիտեմ ինչքան ժամանակ եք դուք մնալու ղեկավար, պարոն Փաշինյան, բայց ինչ որ դուք անում եք, դուք վտանգավոր բան եք անում։ Դուք փորձում եք ոչ ասել ոչ թե հայ պետությունը, ոչ թե պաշտպանել ձեր իշխանությունը, դուք փորձում եք մեզ բոլորին դարձնել ստրուկ եւ արժեք չունեցող, ոչ արժանապատիվ մարդկանց։ Դա ձեր մոտ չի ստացվելու։ Եւ ես ուզում եմ ասեմ բոլորին, որոնք հիմա այսօր տարբեր տեղերում դիտում են ինչ է կատարվում Երևանում։ Մենք ձեր հետ ենք ոչ թե որովհետեւ մենք պաշտպանում ենք արածը այն զոհված տղու մայրին, այլ որովհետեւ մենք զգում ենք, որ այս ամեն ինչ որ կատարվում է մեր շուրջ, անընդունելի է, անընդունելի է ոչ քաղաքական, ոչ կուսակցական, ոչ իշխանական, այլ մարդկային սկզբունքներից։ Եւ ես վստահ եմ, որ սա երկար չի կարող շարունակվել։ Ես չգիտեմ։